Գնայիր ավանդականի մշակույթի հետ բանով, հա, այս պաշտպանության գործընթացներով, հա։ Նաիրան էր բան արել, թույլ տվել, որ տրանսգենդերը մտել էր խոսում էր։ Նաիրային մի հատ բան անել, ասել մենք ավանդական մշակույթի կրող ենք, աղջի, այ պոռնիկ, էս ինչ այլասերվածություն ես քարոզում, այ վիժվածք, հա։ Կամ այսօր մենք ունենք բան, Գարեգին Բ, Բոզի տղա, ճանաչում եք այտենց բան, հա։ Բանը, կորոնա, բան, էս քրիստոնեա կորոնական կրոնի ներկայացուցիչն է։ Այդ Բոզի տղեն ինչով է вообще զբաղվում, կարա՞ք ասեք։ Կամ Արամ կաթողիկոս կոչված ունենք, Պարգև կաթողիկոս կոչված ունենք, խիչ են գալի ոտով, սենց ոտով էլի, ժողովրդին հավաքի, ասի, այ մարդ, մենք ավանդական մշակույթի կրող ենք։ Ավանդական մշակույթի կրող ենք, հարգելիներս։ Մի հատ լազգ ոտքի կանգնես, պոռնո զավակներին պիտի հրապարակավ սատկացնենք, որովհետև սրանք պղծում են մեր սրբությունները, քանդում մեր ընտանիքները, մեր երեխաներին այլասերում, փչացնում, հա։ Էս Բոզի տղեքը էս ինչի համար են, հարգելիներս։ Էն գավազանը վեշքում է, ալելույա, մալելույա, գնացել է, եկել է, в общем, մի բան։ Էս ինչ կապիկություն արա, հա։ Հա, արեք մի հատ սենց իրականում էլի, էն պիդրը, այնտեղ Արամ կաթողիկոս կոչված արտասահմանում, այնտեղ ազգինա թալանում, այնտեղ փող են հավքում, ցեխ են դրել, հա։ Արցախում Պարգև կոչված էս պիդռնա թուրքական, մուսուլմանական մեջիթ դնում, որ բերեն իրա մեջը դնեն։ Էս Բոզի տղեն, էս Գարեգին Բոզի տղեն, գոնե դուրս գա ազգի կողքը կանգնի, հանի ոտին չիպավորում են քեզ, վերացնում են, բա էս պոռնիկները ինչ են անում, արա, մոմ են ծախում։ Էս մոմը վաղը մյուս օր տաքացնելու են, կոխենք սրանց քամակները, միանշանակ։ Էս պոռնո զավակները ինչի համար են, արա, 11,000 տերտեր են պահում այսօր։ Մեր հաշվին, հա, մեր պետության հաշվին, էս սփյուռք, արա, սփյուռք ունենք, արա, արա, սփյուռք ունենք, արա, արա, քանի միլիոն սփյուռք, արա, 10 միլիոն սփյուռք, արա, այդ սփյուռքակերերը, այդ սփյուռքատերերը, այդ սփյուռքակոչվածներն ինչ են անում, արա, հա, ինչ են անում, արա, լափում են, լափում են, արա, ինչ ձեզ ազգի համար ինչ են արել, պետության համար ինչ են արել, այն փողերը, որ հավքել են, ուղարկել են, ում են ուղարկել, ժողովրդին են ուղարկել, բնակչությանն են ուղարկել, ազգին են ուղարկել, հա։ Էս պիդռներին են ուղարկել, որ էս պիդռները ձեզ թալանեն, ձեզ ցեղասպանեն, ձեզ վերացնեն։ Ինչ կաթողիկոս, արա, ինչ եկեղեցի, էս եկեղեցու տիրում երն էլ, հերն էլ, մյուսն էլ, էս պիդռների հետ համատեղ։ Ինչ եկեղեցի, արա, որ այդ եկեղեցին պետք է ձեզ թալանի, ձեզ ցեղասպանեն, որևիցե մեկը մոտիկ չգա, ազգին ոտքի չհանի, որ ասի, արա, ի վիժվածքներ, արա, էս ինչ եք անում մեր ազգի հետ, արա։ Դուրս գա իր գավազանով կոխի Փաշօղլու քամակը, Խերժոյի քամակը, Ռոբիկի դադաղազի, ազգային ախոռի, Դոդիկի, Մոդիկի, Ֆոդի։ Սխալ բան եմ ասում, արա։ Եթե սրանք պետք է կամ դադաղազա, ազգային անվտանգությունա, որ պիտի օրենքով սահմանված իրենց պարտավորություններն ու պարտականությունները չկատարեն, սրանք մեզ ինչին են պետք։